Արմենիացի դեպի լրատվական կայք Անուշ Մովսիսյան. Ինչ կհաղորդեք այն 24 զինծառայողների մասին, որոնց հետ կապը պաշտպանության նախարարության հաղորդմամբ նոյեմբերի 16-ին ընդհատվել էր։ Գիտեք, ես չգիտեմ, ես կարող եմ այդպիսի տերմին օգտագործել, եւ իմ կողմից ճիշտ չէ այդպիսի տերմին օգտագործել, բայց թույլ տվեք ինչ-ինչ հանգամանքներից ելնելով օգտագործեմ նման տերմին չճշտված տեղեկություններ, չնայած հասկանում եք, որ իմ կողմից չճշտված տեղեկություններ ասել այդքան էլ ճիշտ չի, եթե ես դա ասում եմ, տենց մի քիչ դժվար ասել, բայց եկեք պայմանական այդ վերնագրի ներքո դնենք, այդ զինվորները, այդ զինծառայողները գերեվարվել են։ Չճշտված տվյալների համաձայն ավելի մեծ թվով զինվորներ են գերեվարվել։ Մի մասը, որ մենք մտածում ենք, որ զոհված են, իրականում գերեվարված են չճշտված տեղեկությունների համաձայն։ Չնայած ես ինքս հասկանում եմ, որ տենց այդքան էլ տեղին չի, բայց ես չեմ ուզում հարցը այսպես կներեք արտահայտությանս լղոզել, եկեք այդ վերնագրի ներքո եմ ասում, ինչքան էլ հասկանում եմ, որ անտրամաբանական է, որ երկրի վարչապետը ասի չճշտված տվյալների համաձայն, բայց եկեք տենց որպես կոմպրոմիս։ Բացի 13 հայտարարվածից, այս 24-ը գումարած եւս նկատենք էլի։ Այո, 13 եւ 24։ Ներողություն։ Հա, 13-ին ես հիմա ես ձեզ ասեմ։ Մենք ունենք 6 հաստատված զոհ։ Այո։ Ունենք ...24 գումարած 8 գերեվարված։ Բայց էլի այս տվյալները վերջնական ճշգրտման անհրաժեշտ, որովհետև գիտեք, կա նաև հետևյալ տվյալը, որ գերեվարվածների մեջ կան վիրավորներ, որոնցից առնվազն մեկը թեթև վիրավոր չի եղել, այսինքն ըստ էության գերեվարվել է վստահաբար մի իրավիճակում, երբ որ ինքը չէր կարող դիմադրել։ Հասկանալի է։ Եվ բնականաբար մենք նրանց բոլորի վերադարձի ուղղությամբ շատ ինտենսիվ աշխատում ենք։